Կառավարությունը նախատեսում է փոփոխություններ կատարել դեղերի մասին օրենքում, ոլորտում վերահսկողությունը խստացնելու և շուկայում առկա ապօրինին ներկրված, չգրանցված, ժամկետանց և կեղծ դեղերի վաճառքը կանխելու համար։ Նախագիծը քննարկվում էր ազգային ժողովի առողջապահության հարցերով մշտական հանձնաժողովի նիստում։ Այն մշակվել է տեսչական մարմինների աշխատանքների համակարգման գրասենյակի և առողջապահության նախարարության հետ համատեղ քննարկումների արդյունքում։ Գործող օրենքով ըստեյության տեսչական մարմինը պետք է եւ պարտավոր էր 3 օր առաջ պատշաճ ծանուցեր տեղատանը ստուգում իրականացնելու համար, եւ այդ 3 օրվա ընթացքում տեղատներում ամեն ինչ դառնում էր նորմալ, եւ ստուգում իրականացնելու ընթացքում որևիցե խնդիր չէր հայտնաբերվում, եւ այստեղ տեսչական մարմինը ծախսում էր ռեսուրսներ, մարդկային, ֆինանսական, ժամանակ, եւ ըստեյության արդյունավետությունը բավականաչափ ցածր էր։ Մենք նախագծով առաջարկում ենք այդ երրորդյա ժամկետը պատշաճ ծանուցման հանվի, եւ ծանուցում տեղատունը համարվի ծանուցված այն պահին, երբ տեսուչը ներկայացնում է ծանուցաթերթը, և անկախ տնորենի ներկայությունից, եթե տնորենը տեղում չի լինի, ապա ներկայացիչը կամ տեղատան աշխատողը կֆիքս կարծանագրի ծանուցված լինելու փաստը և կիրականացվի ստուգում։ Նաև հսկիչ գնման գործիքն ենք տալիս տեսչական մարմնին որպես միանվագ գործիք, քանի որ այս ընթացքում եղել են դեպքեր, երբ պետական եկամուտների կոմիտեն է հայտնաբերել տեղ, որը հետագայում պարզվել է անօրինական ներկրված է, զուտ ՀԴՄ ստուգելու իր գործիքով, իր հսկիչ գնում իրականացնելու գործիքով ՀԴՄ-ն է ստուգել, և այդ դեպքում հայտնաբերել է նաև տեղորայք, որը ուղարկվել է տեսչական, և տեղ-փորձակալություն, որտեղ փորձակալության արդյունքում պարզվել է, որ Հայաստան Հանրապետություն չգրանցված տեղ է վաճառվում։ Հանձնաժողովի նախագահ Նարեկ Զեյնալյանի խոսքով սույն փոփոխություններով ակնկալվում է հստակեցնել դեղերի իրացման ոլորտում խախտումները, բացահայտելու գործընթացը։ Նախագծով նախատեսվում է նաև լրացումներ կատարել առևտրի և ծառայությունների մասին օրենքում, ամրագրելով առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնի կողմից իրականացված հսկիչ գնումների արդյունքում ձեռք բերված դեղերը վերադարձնելու հնարավորություն։ Սրանից զատ փոփոխություններ կկատարվեն նաև վարչական իրավախախտումների մասին օրենսգրքում, այստեղ էլ խստացնելով հայտնաբերված խախտումների համար կիրառվող տուգանքի չափը։ Գործող օրենքում մինչև 30 փաթեթ հայտնաբերելու դեպքում նվազագույն աշխատավարձի 150-ապատիկներ տուգանքը, 30 փաթեթից ավելի դեպքում, այսինքն 150,000 դրամ, 30 փաթեթից ավելի դեպքում, եթե չեմ սխալվում, 350-ապատիկը, 350,000 դրամ, սա բավականաչափ ցածր տուգանք էր, և նման անբարեխիղճ տնտեսվարողները շատ հոժարակամ վճարում էին այդ տուգանքը և շարունակում էին վաճառել նման դեղորայք, քանի որ այդ դեղորայքը, որոնք վաճառում էին, բավականաչափ թանկ էր, և իրանք բավականաչափ մեծ եկամուտներ ունենալով վճարում էին և տուգանքը և շարունակում էին այդ գործունեությունը։ Ավելացրել ենք տուգանքները մինչև 5 փաթեթի դեպքում նվազագույն աշխատավարձի 1,000-ապատիկի չափով տուգանք, 5 փաթեթից ավելի դեպքում 2,000-ապատիկի չափով տուգանք, և 1 տարվա ընթացքում կրկին հայտնաբերելու, այսինքն տեղատունը կընկնի ռիսկայնության գոտում, և 1 տարվա ընթացքում կրկին հայտնաբերելու դեպքում մինչև 2 ամիս ժամկետով լիցենզիան կկասեցվի տեղատան, այսինքն տեսչական մարմինը կդիմի լիցենզավորման գործակալության առողջապահության նախարարության, և այդ հիմքով գործակալությունը կկասեցնի մինչև 2 ամիս ժամկետով գործող լիցենզիան, 1 տարվա ընթացքում կրկին հայտնաբերելու դեպքում լիցենզիայի գործունեությունը կդադարեցվի։ Մտքերի փոխանակումից հետո հանձնաժողովականների կողմից նախագիծը ստացավ դրական եզրակացություն։ Դիանա Դավթյան, Free News, Ազատ Լուրեր։